ձմեր պապին հասցեագրված նամակը ձերքում պինդ պահած, տասնամյա Նարեկը եկել է պաշտպանության նախարարություն։ Տրամաբանական հարց է առաջանում, ինչու այստեղ։ Հարցի պատասխանն էլ հենց այս պատմության առանցքն է, որը սկիզբ է առնում Նարեկի ցանկություններն իր մեջ ամփոփող նամակ զեկուցագրի բովանդակությունից։ ՀՀՊՆ ձմեր պապի զեկուցագրի նամակ։ Ձեզ եմ ուղարկում 2022 թվականի իմ ցանկությունները։ Առաջինը՝ ինքնաձիգ ԱԿՄ, երկրորդը՝ կապի միջոցներ, երրորդը՝ խաղաղություն։ Զեկուցող Նարեկ Հովսեփյան, 03-12-2021 թիվ։ Նամակում գրված 3 կետերին տեղում եւս մեկն է ավելանում, այս անգամ բանավոր շարադրմամբ։ Նարեկի խնդրանքով ու ցանկությամբ նրան ենք ներկայացնում Զինուշ հաղորդաշարի պատրաստման ընթացքը, նկարահանման տաղավարները, պատասխանում զինվորական դառնալու մեծ երազանք ունեցող պատանու հարցերին։ Բար երեկո, եթերում Զինուշն է։ Իսկ սրա վրա ինչ այն զրուցում ու կրկին վերադառնում ենք ձմեր պապին ուղված նամակի պատմությանը։ Նարեկի խոսքով այն գրելու միտքը ծնվեց հանկարծակի, երբ վերջերս դպրոցից տուն վերադառնալիս լսեց իրենց բնակավայրի ուղությամբ հակառակորդի արձակած կրակոցների ձայնը։ Հետո էլ համացանցում աչքով ընկան այդ մասին տեսանյութերն ու հրապարակումները։ Այդպես նստած տխուր համացանցներ նայեմ եւ մտկացա, տեսա, որ թուրքերը եկել են էլի մեր սամաներ, ես նստեցի այս նամակը գրեցի։ Չնայած պատանեկան տարիքին լավ է գիտակցում, իր և մյուս բոլոր երեխաների երազանքներն իրականացնելու համար ամենակարևոր պայմանը խաղաղությունն է, իսկ շատ ցանկություններ էլ հենց ամանորի նախաշեմին են իրականություն դառնում, ինչպես Նարեկինը իր նամակի հետքերով։ Համեց Նարեկին, ողջի, ոնց ես, լավ, համեց ինձ։ Այն, ինչ գրված է նամակում, պաշտպանության նախարարը չափազանց կարևոր է համարում, ընդգծելով. Նարեկ ջան, շատ կարևոր է, որ մենք բոլորս մեր հայրենիքի զինվորներս ապահովենք մեր երկրի խաղաղությունը ու տարածաշրջանի խաղաղությունը։ Ու քո նամակի ինքնաձիգի, խաղաղության, կապի միջոցների անհրաժեշտությունը շատ կարևոր ուղերձ է բոլորիս, ու մենք հաշվի առնելով քո սրտի ցանկությունը այսօր այս հանդիպումը կազմակերպեցինք։ Իսկական ինքնաձիգն ու ռազմական կապի միջոցները հասուն տարիքում։ Առայժմ նախարարը ամանորի արդիվ Նարեկին շնորհավորում ու խորհրդանշական նվերներն է հանձնում։ Հավանում ես։ Շնորհակալություն։ Կապի միջոցներն ու համաձայնացածը ինքնաձիգը հետո, իսկ խաղաղությունը միասին կապահովենք։ Փոքրիկ զինվորականը համազգեստն է կարգի բերում և շտապում կիսվել տպավորություններով։ Ուրախ տրամադրությամբ ու ոգևորությամբ էլ Նարեկը հեռանում է մի օր հաստատ իր երազանքը ի կատարածելու վստահությամբ։ Ուսադիրներով զինվորական համազգեստ է կրելու և հայրենիքն է պաշտպանելու։ Հովհաննես Պարաշյան, Ֆելիքս Շախտոյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ,